Շնորհակալ եմ, պարոն նախարար, պարոն Արարատ Միրզյանն եմ ուզում հարցը սուղել։ Պարոն Միրզյան, անցակետեր պետք է լինեն Զանգեզուրի միջանցքի սկզբում և վերջում, նաև Լաչինի և Հայաստանի միջև։ Ադրբեջանի նախագահը Մյունխենյան հանդիպումից հետո լրագրողներին ասել է, որ հայկական կողմին իրենց այդ առաջարկը ներկայացրել են։ Ես ուզում եմ իմանալ պաշտոնական Երևանի տեսակետը, որն է արդյոք ընդունելի է ձեզ համար, և համարյա շարունակություն, պարոն Միրզյան, ևս մեկ հարց տամ։ Քաղաքացիական պայմանագրի, իշխանական քաղաքացիական պայմանագրի պատգամավորներից մեկը հայտարարում է, որ Ադրբեջանը Հայաստանից պահանջում է այսպես կոչված Զանգեզուրի միջանցքը Լաչինը բացելու դիմաց։ Ուզում եմ հասկանալ այս տեղեկությունը որտեղից, պարոն Միրզյան, եթե հայկական կողմը պնդում է, որ Լաչինի հարցով ադրբեջանական կողմի հետ բանակցություններ չի վարում, կա նման բան, նման պահանջ Ադրբեջանը հնչեցնում է։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ հարցի համար։ Հարցի պատասխանը ըստ էության հարցի մեջ կար, իսկապես այդպիսի գաղափար հնչեցվել է, անցակետեր դնել Հայաստանի սահմանին և այն հատվածում, որտեղ սկսվում է Լաչինի միջանցքը, բայց մեր պատասխանը միանշանակ է, մենք և բավականին հրապարակային Լաչինի միջանցքի արգելափակումից շատ կարճ ժամանակ անց, ես կասի անմիջապես, այս դիրքորոշումը հնչեցվել է և այս դիրքորոշումը մնում է նույնը։ Լաչինի միջանցքի կարգավորումները բանակցված են, ստորագրված են, այդ թվում Ադրբեջանի նախագահի կողմից, ես խոսում եմ նոյեմբերի 9-ի փաստաթղթի մասին, և Լաչինի միջանցքի կարգավորումների վերաբանակցում, ընդ որում կրկին այսպես ուժի գործադրման արդյունքում և նոր ուժի գործադրման սպառնալիքով մեզ համար ակնհայտորեն ընդունելի չի և չի կարող ընդունելի լուծում լինել։ Դուք մեջբերեցիք գնահատական, իսկապես վերլուծելիս մենք կարող ենք տեսնել այս ադրբեջանական գիծը, ըստ էության ակնկալիքը, բացել Լաչինի միջանցքը, մեկ այլ համարժեք միջանցք ստանալու շուրջ, և սա այս նարատիվը ևս նոր չի, և մեր դիրքորոշումն էլ այս նարատիվի կապակցությամբ նոր չի, որ ես պետք է հնչեցնեմ։ Մենք ունենք Լաչինի միջանցք, որը ի դեպ նույնիսկ մինչև վերջին պատերազմը ողջ բանակցային գործընթացի ընթացքում առանձնացվել է որպես հումանիտար, մարդասիրական միջանցք, հաշվի առնելով, որ Լեռնային Ղարաբաղի հայությունը պարփակված է, շրջապատված է ամբողջովությամբ ադրբեջանական կողմից, և միակ ճանապարհ աշխարհի և Հայաստանի հենց Լաչինի միջանցքը, այսինքն ի սկզբանե կարևորվել է միջանցքի գոյությունը, և բոլորը այդում և Ադրբեջանը ընդունել է, և նաև դարտացոլված է կրկին արդեն գալով մեր օրը նոյեմբերի 9-ի փաստաթղթում, այնտեղ ևս հստակ ամրագրված է Լաչինի միջանցքը, և հիմնավոր պատճառներով, ինչպես արդեն ասեցի, ինչ վերաբերում է տարածաշրջանի մյուս ենթակառուցվածքների ապաշրջափակմանը, որը ևս արտացոլված է, և պայմանավորվածությունը ևս կան, և նոյեմբերի 9-ի փաստաթղթում, և դրան հաջորդած մասնավորապես 21 թվականի հունվարի 11-ի փաստաթղթում, և հետո բանակցության ընթացքում քննարկվել է մեր դիրքորոշումը, կրկինը նույնն է և շատ կառուցողական։ Մենք կարող ենք րոպե առաջ ձեռնամուխ լինել այդ ճանապարհների ապաշրջափակմանը, այն պահից սկսած, երբ որ մենք կընդունենք, որ այդ բոլոր ապաշրջափակվող ճանապարհները պետք է գործեն այդ թվում և երկաթուղին, ինչպես նաև մյուս ճանապարհները, այն երկրների սուվերենության շրջանակներում և օրենսդրությունների ներքո, որոնց տարածքով որ անցնում են։ Սա, կարծում եմ, շատ հիմնավոր և նույն ժամանակ շատ կառուցողական և շատ թափանցիկ մոտեցում է և մեր առաջարկն է և մեր պատրաստակամությունն է։ Դուք Մյունխենը նշեցիք, Մյունխենում ևս վերջին անգամ առիթ ենք ունեցել և մեր կառուցողական մոտեցումը ապաշրջափակման շուրջ և մեր մոտեցումը հարգել պայմանավորվածությունները Լաչինի միջանցքի վերաբերյալ և մյուս ճանապարհների վերաբերյալ մնում է նույնը։ Մենք կրկնում ենք, բացառում ենք և չենք ողջունում ուժի կիրառմամբ և ուժի նոր ուժի կիրառմամբ սպառնալիքների ներքո եղած պայմանավորվածությունները փոխել կամ մի կողմի շահերի հաշվին այսպիսի նոր զիջումներ կորզելու քաղաքականությունը, ես կասեի ագրեսիվ քաղաքականությունը, որը տեսնում ենք և որ արտահայտված է և հայտարարություններում և այդ ձեր նշած առաջարկում։ Շնորհակալ եմ։
Անուշ Մուրադյան, հմեք։ Պարոն Միրզոյան, հարցից ձեզ եմ ուղում։ Ինչ հետագա զարգացումներ, պարոն Միրզոյան, կարող ենք ակնկալել Մյունխենում պարոն Բլինքենի միջնորդությամբ կազմակերպված Հայաստանի ու Ադրբեջանի վարչապետերի քննարկումից։ Այդ օրը Իլհամ Ալիևը պանելային քննարկմանը հայտարարեց, որ կա ամբռնում Լեռնային Ղարաբաղի ժողովրդի հետ իրենց իրավունքների և անվտանգության վերաբերյալ քննարկումներ անցկացնելու մասին։ Եվ չնայած Ալիևի օգտագործած բառապաշարին, որը խնդրահարույց էր, այդուհամենայնիվ, արդյոք սա կարելի է դրական առաջընթաց համարել Ադրբեջանի դիրքորոշման մեջ, հաշվի առնելով, որ մինչև վերջերս Ադրբեջանը ընդհանրապես հանրային հայտարարություններում հերքում էր այդ հնարավորությունը։ Շնորհակալություն։ Դուք իսկապես կարևոր հատվածի եք ուշադրություն դարձրել և կարևոր հատվածի վերաբերյալ եք բարձրաձայնում։ Այո, ի սկզբանե, երբ մենք նախաձեռնում էինք հայության պայմանագրի շուրջ քննարկումները Ադրբեջանի հետ, եղավ ընկալում և պայմանավորվածություն, այդ բանակցությունները վարել երկու հիմնական ուղղություններով, մեկը Հայաստանի և Ադրբեջանի միջև հարաբերությունների հաստատման, կարգավորման և այսպես կարճ անվանում ենք խաղաղության պայմանագրի շուրջ, և մյուսը անշուշտ ձևաչափ հարթակ, որտեղ պետք է քննարկվի Լեռնային Ղարաբաղում ապրող բնակչության, հայության իրավունքները և անվտանգությունը։ Եվ ահա տևական ժամանակ մենք տեսնում ենք, որ Ադրբեջանը ըստ էության խուսանավում է այս խոսակցության մեջ ներգրավելուց, և Մյունխենում, ի դեպ ոչ միայն պանելային քննարկման ընթացքում, այլև և ձեր վկայակոչած Բլինքեն, Ալիև, Փաշինյան ֆորմատի քննարկումների ընթացքում, հանդիպման ընթացքում, մենք ստացել ենք ադրբեջանական կողմի պատրաստականություն, հավաստիությունը այն մասին, որ այդ քննարկումները, այդ երկխոսությունը, միջազգայնորեն տեսանելի երկխոսությունը Բաքվի և Ստեփանակերտի միջև պետք է տեղի ունենա։ Մյուս կողմից մենք այս վերջին տարիների ընթացքում շարունակաբար տեսել ենք, որ ձեռք են բերվում պայմանավորվածություններ, տրվում են հավաստիացումներ, խոստումներ, հետո տեսնում ենք ահա նահանջ այս դիրքորոշումներից, ընդհուպ մինչև քիչ առաջ հոսում ենք նոյեմբերին իր փաստաթղթից, ընդհուպ մինչև ստորագրված և հանրահայտ պայմանավորվածություններից, հուսամ այս անգամ այդ դեպքը չի լինի և կրկին նույն վարքագիծը չենք տեսնի, այսինքն նահանջ բարձրաձայնած պատրաստակամությունից։